մեծ արգո, պարոն նախագահ, համագումարի արդարժան պատվիրակներ, յուրաքանչյուր կենսունակ ազգ սահմանում է իր արժեկային համակարգը, նպատակներն ու իղձերը, նախանշում է իր հարատեվման ռազմավարությունը, որը հենց տվյալ ազգի գաղափարախոսությունն է։ Առանց գաղափարախոսության որևէ ազգ կենսունակ չէ իր գոյության պայքարում։ Առանց դրան նա դառնում է պատահապաշտ, գործելակերպի մեջ անսկզբունք, նպատակների եւ անելիկների մեջ չկողնորոշվող հաջох նաև իբրև դեպքերի եւ իրադարձությունների խաղալիք։ Ցավոք այդ տեսի ժամանակափուլեր ունեցել է նաև մեր ժողովրդի պատմությունը, որի արյունոտ եւ արցունքոտ էջերից շատերը հետեւանկ են սեփական նպատակների բացակայության եւ օտար արժեքների ուսմունքների ազդեցության։ Ցավոք այդ տեսի նաև այսօրը։ Մեր ժողովրդին այսօր փորձում են զրկել հารազատ իզմերից, իսկ մենք ասում ենք, որ հայ մարդն առաջին հերթին ազգային եւ պահպանողական նավի դватиջ ժողովրդին եւ հայրենիքին հանրապետական իր հիմնադիրման օրվանից ծնված է եղել ազգային պահպանողականության արժեքների վրա զբաղեցնելով իր հստակ դիրքերը ղաղապարական քաղաքական պայքարի դաշտում մեր կարծիքով ազգային ղաղապարախոցությունը որպես ազգային իղձերի եւ նպատակների միասնական համակարգ գոյություն ունի սկզբանե ազգի ծնունդի հետ եւ խնդիրը ոչ թե այն ստեղծելն է այլ ճանաչելն ու հայտնաբերելը Տերահավատների համար ասենք, որ մարդկային այության մեջ միշտ էլ եղել են եւ կան անանձ արժեքներ, ինչպիսին են հայրենիքը, անկախ պետականությունը, լեզուն, մշակույթը, ընտանիքը, հավատքը։ Դա հատկապես դրսևորվում է այն հայրենիքների մոտ, ովքեր պարտավորվացություն են զգում ազգի եւ հայրենիքի հանդեպ։ Անդրադառնալով պահպանողականությանը նշենք, որ այն կարևորում է մարդկության կողմից ընդերված եւ պատմականորեն արթարացված հիմնարար արժեքների եւ բարոյական նորմերի պահպանումն ու արդիականացումը։ Պահպանողականությունը ոչ թե հնի, այլ հավերժի հաստատումն է։ Այն ոչ թե անցյալի, այլ մնայونی պաշտպանն է։ Այն արժեքավորի, որը ստեղծվել է անցյալում եւ ստեղծվել է նաեւ, ստեղծվելու է նաեւ ապագայում։ Իզուր չի ասված, որ ով ճունի անցյալ չի կարող ունենալ նայev ապագա ապագա ունեն միայն նրանք ովքեր գնահատում պահպանում եւ արժեւորում են իրենց ձերկբերումներ ու հիմնարար նպատակները նրանք ովքեր մեր ժողովրդին առաջարկում են մռանալ անցյալը դրանով զրկում են հայաստանին իր ապագայից հարգարժան հանրապետականներ նույնիսկ մեր իշխանության տարիներին երբ Անհրաժեշտական ամբողջությամբ ստանձնել էր Հայաստանի եւ Արցախի անվտանգ եւ կայուն զարգացման պատասխանատվությունը։ Այսքան մտահոգ եւ նախանձախնդրի չենք եղելք այն այսօր, երբ երբ ընդդիմադիր դաշտում ենք։ Այդ ժամանակ մեր բոլոր թերությունների հետ միասին գիտենք ինչ ենք անում, ինչպես եւ ինչի համար։ Իսկ 2018-ի իշխանազավթումից հետո մեր երկրին բաժին են հասել միայն վնասարարություն, аվերացություններ և նորանոր ռիսկեր։ Ցավոք իշխանապողջությունից հետո մեր բոլոր մտահոգություններն ու կանխատեսումներն իրականություն են դարձել։ Ապաշնոր դավադիր իշխանությունները կոլապսի եզրին են հասել մեջ պետականությունը։ Շատերն արդեն տեսնում եւ հասկանում են այդ վտանգները, որոնք թակում են մեր դռները։ Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության քաղաքացիները ծխրարճակ պոպուլիստների պատճառով առ ареսվել են ահրելի խնդիրների հետ։ Կործրել են կենսական տարածքներ եւ հոգեվոր մշակութային ժառանգություն զրկվել են նորորյա սերունդի լավագույն սերոցքի մի հատվածից խաթարվել է մեծ անվտանգային համակարգը փոշիացվել ու գետին են հዋсаրացվել տարիներով կառուցված ու ամրացված ռազմապաշտպանական կառույցները զրոացվել է պետական հաստատությունների ձերն ու նշանակությունը խայտառակության աստիճանի է հասցվել հայաստանի արտաքին հեղինակությանը պատվազրկվել եւ նս, նսեմացվել է հայི་ միջազգային համբավն ու համընդհանուր հարգանքը հոգեվարքի մեջ է հայտնվել տնտեսական զարգացման ողջ պոտենցիալը րանք բաժանել եւ ճշտամացրել են հասարակությանը այն աստիճանի որ նույնիսկ հաշվի չեն առել որ օրինակ արցախի պաշտպանության բանակը պաշտպանում էր ոչ միայն արցախը այլ նաեւ Սյունիքը Գեղարքունիքը Վայոցձորը եւ ողջ Հայաստանը եւ ի վերջո պարել է հայ քաղաքական ղեկավարի մեր ավանդական էությանը լրջությանը գա, երեկ, զերների, անդրանի, զեր, եւ լրջությանը հարի դերբարը մեծարգո պարոնահաղա շուրջ 3 տասնյակ հանրապետականի լիդերների Աշոտ Մովսոսյանի Վազգեն Սարգսյանի եւ Անդրանիկ Մարկարյանի ինչպես նաեւ պարոնահաղա ձեր հմուտ եւ հետեւողական գործունեությամբ գաղափարակից զինակից ընկերների ու համախոհների հետ մեկտեղ ամեն բան արվել է որը պիսի Հայաստանն ու Արցախն ապրեն խաղաղ եւ անվտանգ Ձերambassir գործնեայությամբ զարգացրելու ամրացրել եք մեր երկրի անվտանգությունը, նրա զինված ուժերը, նրա տնտեսական ներուժը, Հայաստանի սփյուր գործակցությունը, Հայաստանի արտաքին կապերն ու հեղինակությունը, մեր երկրի համայնքները, յենթակառուցվածքներն ու պետական բոլոր օղակները։ Շարունակվող մարտահրավերների պայմաններում ճակատագիրը հանրապետականի երբեք հանգիստ չի տվել։ Գալիս է ժամանակը կրկին ծեր կանգնելու, վերականգնեցնել, վերականգնելու, վերապրեցնելու ապահով եւ անվտանգ Հայաստանն ու Արցախը։ Ադրբեջանը եւ իր սպասարկուները մեզ երբեմն մեղադրում են, մեղ են ռեվաշինizմի մեջ, որովհետեւ վախենում են եւ լավ գիտեն, որ Պանրապետականի հետ Հայաստանի ազգային շահերի առևտուր չեն կարողանալ անել։ Իսկ ինչ այդ մեր խնդիրը այս ապիկարներից օր առաջ երկիրն ազատելն է։ Տեսնելով հանրապետականի տոկունությունը, կամքը եւ ցեփական քաղաքական պատասխանատվության գիտակցումը, այսօր կարող ենք վստահ լինել մեր ուժերի, փորձի, գիտելիքների եւ վճռականության վրա։ Մենք պետք է լրջորեն վերաբերվենք տարածաշրջանում եւ Հայաստանի սահմանների շուրջ տեղ ունեցող гео քաղաքական զարգացումներին։ Հետևողականություն ցույցաբերենք Հայաստանի եւ Արցախի անվտանգությանն առնչվող հարցերի Համախմբվածություն եւ միասնականություն դրսեւորենք կապիտուլանտների կողմից իրականացվող ապազգային горцоղությունների եւ անгорцоության դեմ։ Ինչպես վերջերս կարևոր էր նախագահ Սերսարքսյանը մեր գործընկեր միասնական Ռուսաստան կուսակցության կազմակերպած միջազգային կոնֆերանսում ունեցած իր ելույթում, Արցախի եւ Արցախցիների անվտանգության ապահովման հարցում այսօր Շատ կարևորվում է նաև Ռուսաստանի Դաշնության քաղաքապար առաքելության դերը, սակայն զուգահեռ մենք պետք է կարողանանք հասնել նաև մեր ռազմական եւ պաշտպանական ամբողջ ներուժի վերակազմավորմանն ու արագացմանը։ Միաժամանակ մեր ողջ գործիկա կազմով եւ ազդեցությամբ պետք է նպաստենք Արցախի հանրապետության եւ նրա քաղաքացիների իրավունքների ապահովմանը բոլոր հարթակներում, հատկապես ՀԱԿ Մինսկի խմբի համանախագահի երկրների հետ ունեցած մեր կապերով։ Մենք պետք է նաև ամեն ինչ իմանանք, որբիսի կանխենք Թուրք-Ադրբեջանական ակցիանի մեջ հայտնվելու հնարավոր հեռանեկարները։ Պետք է ջանքեր գործադրենք Հայաստանի համանամերձ բնակավայրերի եւ նրանց բնակիչների լիարժեք պաշտպանվածության, տեղաշարժի եւ բնականոն կյանքի բոլոր իրավունքների ապահովման հարցերում։ Անելիքներն անշուշտ ավելի են քան թվարկեցինք։ Մենք ձերքներից ցալած դիտորթի դերում չենք եղել եւ չենք լինելու։ Սիրելի քոսակիցներ, ցանկանում եմ հաջողություն ողնել մեզ բոլորիս, մեր ժողովրդին պատմական այս բարդ ու պատասխանատու փուլը հաղթարելու եւ Հայաստանի պետության մեջ նոր հուսադրող աճ բանալու լավատեսությամբ։ Շնորհակալություն։